Privet, jag har vårt hus. Men folk ser lite in på det. Spår jag var kul. Bompan är i sarki. Martin är någon notebook i det. Bara i det. Bajt. Norit. Erela med att eskjutsjön. Och en kare eli lageler. Och jag tjejkar om han är i vår kiban. Men två rima. Kan jag räcka bajs. Այդ քան նորից սկսենք, դե դրա մեջ էլի հեակա հետաքրքրություն, կնայեք, այս անգամ արդեն ախրարիկ բան կդնենք, որ չգան գողանան, գալի գողանում, հելու մեթում, ահա, գելեք, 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 մենք մեր գողին անուն որոշենք, ինչ արժի դնել մեր գողի անունը, գողական, կարապետ են դրեցինք, չէ լավ, կարապետ, անյութ, կարելի, լավ, չէ, Ուրեմն մեր գողի անունը կլինի ճպլ։ Ճպլնա մեր գողը ու տենանք ճպլը ինչեր անելու այսօր հետս։ Նորից մտնում ենք Zamazor, սինքեն Amazon ու պատվիրում ենք մեր բոլոր բաները, աղբերոք, որ փող աշխատենք ու ես արդեն հաստատ ձենեմ հետ։ Բոլոս էլ գիտենք ու ես հաստատ ես անգամ արդեն ինչ ես ոչ թե հաստատը որն է ինձ թվում է չեն մտնելի գողանան ժողես որոշեցի նոթբուքների բաները առը ու որոշեցի որ արժի մի հատ էլ բան դնել PlayStation ու ես մո PlayStation-ի համար սեղան եք առնում ու տելևիզոր PlayStation-ըս էլ է պատրաստ Ու այդ է կարևոր է, որտեղ PlayStation մարդիկ գալիս խաղում, ուրախանում, զվարճանում, թողում և գնում են։ Ու դա շատ լավ է, հիմա ոչմ կմաքրենք տարածքը հետո։ Ահա ժողովուրդ ջան, ես ձեզ մի բան եմ ուզում ասեմ, սաղովդ follow եղեք իմ ալիքին, հասնենք շուտ 550 բաժանորդ կամ 500 բաժանորդ, որտեղ ինձ յոգեք էլի շատ է պետք։ Ես ուզում եմ ինչքան կա հնարավորինս շուտ հասնեմ այդքան բաժանորդի ու լայքեք վիդեոները որ հետա ու սխմեք զանգին հետագայում որ տենակ չբաց չթողեք ոչ մի վիդեո նայեք ես ձեր համար տանջում գիշերը 11-ին խաղեմ նկարում բայց մարդ ինչքան է շփտելին որ ես քեզ հետո վայ կներեք քենչերը Վերցնում եք ես, ախ, ես խաղում, ես այսքան վաղտ ինչքան խաղում է, մոնց որստե չլնի սեղան PlayStation-ի համար, լթրի, չունչուրի, ահա, հիմա թելե դավը, որոշել եմ հենց խառը լինի, սա խոսքի համ նոտբուք, համ կոմֆոր, մարդիկ չէ կաշտկանվեն, կան խաղան, Զվարճանան և գնա, ստեղ ժողովուրդյան մենք առանք այդ բանը, առանք պասվեն ասեց այդ PlayStation-ի սեղան չի, ու պավարձվա որ ես խաղում PlayStation-ի սեղան չի, շտ կա, բայց ես չի գինեմ, ու շենց ես որսի իմը նոտբուկ դնեմ այդ PlayStation-ը ծախեցի, այն սարքով, ու իմ ասես թո գն նոտբուկ խաղամ, պահ, ի, Գնաստի ծայ բոմժ, գնաստի ծարա, բոյ, հենա ժողովուրդ ջան, փողայք է, ու ես կարամ այդ մոնիտ բան անեմ, ու ես կարամ այդ մոնիտոր հավաքեմ, ես ինչ ա, էլ չի, այսի մոնիտոր, այսի առանք, ինձ կակր, այսի, չէ, այսի ինձ ավելի շատ, հանամ այլ է, Դավայ սիլ Եկել է մտել է տունը սուզում է թալանի Արա հետի ուզբեկ է Արա հետի ուզբեկ է Այ ժողովուրդ վայ վայ Մենք ես նորմալի ոտ էլի սարքենք Դե էլ է նայք, էլ է որ ոսկի փող չի գալի, ու իմ համար շատ դժվար է ինչ-որ մի բան անել է,
Բայց որ ես մարդը ասենք նորմալ բաներ ա ծախում, էլ ես մա տեսի։ Ես մա բան կանեմ։ Էլ կնեմ ես իբբշի ինչքան ա ու ես են հեշություններից ա թե լավերից էլի։ Ախպեր էսի։ Արա ախպեր էսի։ Էլ կայն։ Սենց ա։ Հայ ինչ յանի, հետի չեմ։ Հելեք սպաս։ Հելը մի վարկյան իստումը հակարակը։ Չխոսքի որ այստը դնենք, այս նո, նոթը։ Ես իստը կտը, այսի կոմպա, բայց չէ, տելևիզր չի։ Հակավա տելևիզրը։ Արա, տղպեր, արա խնդրումը մի ասեք տելևիզրը։ Էլ, է, էլ, է, դե, այսի տելևիզեր առնելի, Սամազոր, թիվի, լետ, արա, պարզ ամեն ինչ ուրեմն, հիմա ես ոշի, բան ուչ եմ կարանում, պտի էթամ ստիված ես է ծախեմ էթա, իսկ ասում ինչ ա ծախում, տելևիզեր ա ծախում, խիչի դրվում վապշե Բրատը, հինա գիտեսը, փողերը գալիսա, գալիսա, նայք, ու ինչ ծագարի, որտեր բան էի ծախում, ես ինչքան ա ծախում։ Այնակ ես աթորը ինձ հետաքրքիր չի, ես ինչ արա էսի, լկա, եթե ես է բան չար, ավ կխապեմ ես տեսերան։ Այ հարա, այ, սալամ ալեք ոտուզեց։ Ոյ, ստեպիլ էր, հաբացխիս հենց որ, գժվասը, վլը, կուզում ես կայնի ես սեղանի վրա լավակ եմ, իստի հեշտ ես ենց տնում ես խաղում են, ես դուրը, ինքն ու աթորը, մի քիչ այսի ենք բերենք, բոմբա, սիստ է իմա տենանք բտրվի, թե ճար է ինչ է, վեր, վեր, բոմբա, ազիվ, ունեցանք մանիտորը, բետ ինչ առանք, ժողվորդ, մի հատիկ էլ ենք բան առնում, հետի տեղատրունք ու երևի ես ովա, Սերան իսկանով կավարդ ենք, միկն ենք առնում ամենալավից, ամենալավ կլավը, մնած ինչը մանիտորն ու աթորը, իման այկ մանիտորը, բաթորը, աթորը ես, մանիտորը մի քիչ ցածր թողնի, ուսկի ցածր մանիտոր, եսը, ես չէի ուզի եսի դնենք, բայց, են որ, ճար չունենք էլ էլ, ամել դի, բաց եմ գան, Այսինց պտի խաղան մի քիչ, կելեկսանքը, այննա, ոչ մեկ չի գա էլ, լավ տիքելեք ես ուվը սիրան, բրծնենք ես կանով, հաջորդին լավ բան էր ասպասում, դնոն կնեմ, բրծնենք, կարա բերել եմ, հաջորդին նորմալ կայվ բանրը սպասվում։ Կարամ մի բան ծախ եմ ենք անվոր խոսկին։ Ինչ ես սեղանը կելեք ծախ ենք։
Դե թե արագ փողը կգա, հենց հիմա ծախում։ Գոնե հենց հիմա գա փողը, սպասում են, էլի։